Արցախում եւ Հայաստանի Հանրապետության սահմաններին կրկին լարված իրավիճակ է։ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները Արցախում խախտել են հրադադարի ռեժիմը, կիրառելով տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներ։ Երեկվա բախումների հետևանքով հայկական կողմն ունի 2 զոհ, 19 զինծառայող վիրավորում է ստացել, նրանցից 4-ի վիճակը գնահատվում է ծանր, 1-ը ծայրահեղ ծանր։ Արցախի պաշտպանության բանակը հայտնել է, որ ռուսական զորակազմի հրամանատարության միջնորդությամբ շարունակում են քայլեր ձեռնարկել իրավիճակի կայունացման ուղղությամբ։ Խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգել զոհված զինծառայողների հիշատակ։ Վերջին օրերի լարվածությանն այսօր անդրադարձել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ասել է, որ Ադրբեջանը շահարկում է Լեռնային Ղարաբաղում Հայաստանի զինուժի ներկայությունը։ Պիտի արձանագրեմ պաշտոնապես, որ Լեռնային Ղարաբաղում Հայաստանի Հանրապետության զինծառայող չկա։ Հայաստանն ակնկալում է, որ Լեռնային Ղարաբաղում շփման գծի հատման ցանկացած փորձ կկասեցվի Ռուսաստանի խաղապազորակազմի կողմից, իսկ շփման գծից ներս գտնվող ադրբեջանական ստորաբաժանումները դուրս կբերվեն։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 3-րդ կետում հստակ նշված է, որ Լեռնային Ղարաբաղում կա շփման գծ, որի երկայնքով էլ տեղակայվում են Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերը։ Հենց այս տարածքն է կոչվում Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի։ Վերջին օրերին Արցախում ստեղծված լարված իրավիճակին է անդրադարձել նաև ՀԱՊԿ-ը, մտահոգություն հայտնելով զինված բախումների առնչությամբ։ Իմ խորին ցավակցությունն եմ հայտնում զոհված զինվորների ընտանիքներին և հարազատներին։ Հակամարտող կողմերին կոչ ենք անում զերծ մնալ ուժի կիրառումից և օգտագործել բացառապես դիվանագիտական մեթոդներ առկա տարաձայնությունները հաղթահարելու համար։ Միացյալ Նահանգները նույնպես մտահոգություն է հայտնել Լեռնային Ղարաբաղի շուրջ ընթացող ինտենսիվ մարդկային կորուստներով ուղեկցվող ռազմական գործողությունների առնչությամբ։ Կոչ ենք անում անհապաղ կերպով քայլեր ձեռնարկել լարվածությունը նվազեցնելու և հետագա սրացումից խուսափելու համար։ Լարվածության վերջին աճն ընդգծում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետ կապված կամ դրանից բխող մնացած հարցերի բանակցային, համապարփակ և կայուն կարգավորման անհրաժեշտությունը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանն էլ գրություններ է ուղարկել միջազգային կառույցներին, պահանջով, որ միջազգային հանրությունը հանդես գա համարժեք գնահատականներով և զսպի ադրբեջանական ագրեսիան։